Ամեն մարդ ինքն է որոշում իր կյանքը։ Եվ եթե ինքը որոշել է գնալ, ուրեմն պետք է գնար։ Ես նորմալ եմ վերաբերվել։ Իսկ դուք ունեք ձեզ համար քաղաքապետի նոր թեկնածու կամ ձեզ ինչպես պետք է հարցրուց։ Նույնիսկ չեմ էլ մտածել դրա մասին ու դա ինձ չի հետաքրքրում, ճիշտը ձեզ ասել։ Ինչպես ավական ու անդամի՞ չեք կարծում, պետք է ժամանակավոր քաղաքապետ ընտրվի, թե արտահայտ ընտրություն։ Դե գիտեք ինչ, ես կարող եմ մի բան մտածեմ, բայց մարդիկ ուրիշ բան որոշել։ Ես կարծում եմ, որ կարելի է չշտապել, մի հատ մտածել, ով կարող է չշտապել էլի։ Բայց եթե մարդիկ ուզում են շտապ ինչ-որ մեկին ընտրեն և արդեն գիտեն ում, որին ես չգիտեմ, ես դրա հետ եմ համաձայն։ Դուք չգիտեք, թե ավականու ՀՀԿ-ը խմբակցում է տեսնում Տարոն Մարգարյանին։ Գիտեք ինչ, ես չգիտեմ իսկապես։ Չէ, ես չեմ էլ մտածել ճիշտ ասած դրա մասին։ Բայց հնարավոր է համաձայնվեք խմբակցության առաջարկած տեսակետին, թե միգուցե նաև դուք կողմեք ընդդիմության թեկնածուին պաշտպանել։ Ես անկախ մարդ եմ բոլոր դեպքերում, ես կուսակցական չեմ, եթե դա կախված է նրանից, ում կառաջադրեն։